نعمل عمر ساري هانسا بنلعب كل كده لوقت بالنسبه للكارت Ախր դիտեք ինչ խմբակցությունը որոշում կառավարության տիրույթում է, սա կառավարության տիրույթում է եւ կառավարությունը պետք է որոշում, այսինքն խմբակցությունը քաղաքական հնարան է, որը որ կա եղել է ու մնալու է։ Այս պայմանագրին խմբակցությունը կային արտահայտումներ, ովքեր որ կտրուկ դեմ էին արտահայտում ամուսնարահանք դառնալու, շատերն էլ կողմ էին։ Հիմա շարունակվում է այդ արտահայտումները, այսինքն թե այս քննարկումից հետո էլ շատ պարտիկ օգեր է։ Քաղաքական մեջն էլ չէս կան բական բազմաթիվ մարդիկ, ովքեր դեմ են, եւ կան բազմաթիվ մարդիկ, որոնք ովքեր որ կողմ են։ Այս քննարկումները, այս ամեն ինչ հենց դրա համար է, որպեսզի մենք մարդկանց, այն մեր գործընկերներին, ովքեր կողմ են եւ դեմ են, լսեն եւ ճիշտ որոշում կանցնեն Հայաստանի Հանրապետության համար։ Տեսեք, անցյալ անգամ որ էստեղ էի, դուք ասում եք, որ չէ՞ դա Խաչատրյան դատավարությունը արած Ամուսարի թեման փակելու համար է, եւ ես ձեզ ասացի, որ նման գործնակոչ մեր մոտ չկա, որտեղ ես այդ ժամանակ արդեն իսկ գիտեի, որ կար պայմանավորվածություն Skype կոնֆերանսի հետ կապված։ Եվ հիմա սա ուղղակի աշխատանքային քննարկումի նպատակի համար, որպեսզի մենք հանցանը եւ մեր գործընկերներին եւ մեզ նույնպես պարզաբանեն, թե ինչ որ որոշում է ամենաճիշտը։ Եվ հարցապետը հիմնականում ասել է պատգամավորների կարծիքները, թե ինքն է խոսել ներկայացրել ինչ որ դիքորոշումներ։ Վարչապետը ներկայաց խոսեց, որից հետո տեղի ունեցան հարցերի գրանցում, պատգամավորները հարցեր ուղացին, վարչապետը պատասխանեց, ինչպես նաեւ փոխվարչապետի դանակը նույնպես ներկայացրեց։ Ինչպես պատասխանեց հարցերին։ Որն է հիմնականը հարցերին։ Գիտեք ինչ հիմնական ինչ է։ Դիրքորոշումը վարչապետի։ Դիրքորոշումը, ախր տեսեք, դիրքորոշումը վարչապետի հայտնի է։ Դիրքորոշումը վարչապետի հայտնի է։ Ինչ վերաբերում է խոսքը նրա մասին է, թե այսօրվա դրությամբ ինչ իրավիճակ ունեն, այսինքն ունենք էս, ունենք էս եզակացում, ունենք էս քարտիկ ունենք։ Եվ զարգացումների դեր է մտածում, այսպեսի զարգացում է վերջում, հա, այսպես հանգիստ։ Չեմ կարող ասել, ճիշտ հավանականությունը հոգուց հանգիշարգորդում։ Այդ հավանականության տեսքով նոր շնորհակալություն։ Քննարկում է, ներկայացումա չի բացառվում, որ հանկարծ ընդհանրապես չշահագործվի եւ չի բացառվում, որ հանկարծ սկսի շահագործվել։ Ինչքան պետք է ձգտվի այ արբիտրաժ։ Այնքան միջև վստահ լինեմ, որովհետեւ որևիցե բան ռիսկի տակ առավել եւս մեր բնությունը եւ մեր անվտանգությունը չեն կարող դնել, ինչպես նաեւ չեն կարող մեր պետության վարկանիշը եւ մնացած բոլոր հարցերը նույնպես դնենք։ Նոր շահագործելու անհրաժեշտությունը քննարկվել է բարձրապետին քան Այսպես փոփոխանցել են ազեզ ավելի քան։ Ես այդ մասը չեմ լսել չեմ։ Պարոն Սիմոնյան, ընդհանուր պատկեր է ներկայացել, չի ասվել, որ այս նախարարությունը որ ասում ինձ քիչականն է ասել Սաշաջա, խոսակցության ոչով է, ազատ ոչով է, կարելի է ինձ քայլել։ Պարոն Սիմոնյան, այո, բացառապես կայքերը գրել են, որ ես գնացի։ Պարոն Սիմոնյան, ոչ մեկի Skype կոնֆերանսից հետո այդ բաց դարձավ, որ կա բաներ, որոնց որ վարչապետին այսպես որ չի զեկուցել կամ դաժե գնացել։ Դրանից հետո քնչական կոմիտեի, եթե բաց դառնար, եթե բաց դառնար, որ կանի շատ բաներ, որ Skype կոնֆերանսը չէ։ Նոր պաշտոնական ինչ որ վստահություն են դրա, որտեղ քնչական պաշտոնական նախագահի տեղակալը ազգայինպես պաշտոնից եւ դա կապվում է հենց դրա հետ։ Ես որովհետեւ նոր կամ
հին պաշտոնական մասին իր կապված քննարկման ներկա չէ մեր երկրից քննարկում։ Պաուսիկոյան Էդգար Արաքելյանի դիմումը արդեն ծորադրվել է։ Քոչանի գործի մասին չհարցրեց։ Հրամուշ Սարի մասին էին։ Պաուսիկոյան Էդգար Արաքելյանի դիմումը։ Հրամուշ Սարի մասին է քննարկում։ Հիմա ոնց որ ուրիշ բան էին քննարկում ու ես չեմ կարծում, որ նման քննարկումը նույնիսկ նման ֆորմատով Էդգար Արաքելյանի դիմումը ստորագրվել է, թե ոչ Պաուսիկոյան Սարի հետ կապ ունի նրա մանդատը հայտնելու որոշումը։ Ես կարծում եմ, դուք կարծացել եք Էդգար Արաքելյանի հայտարարությունը, որ Անուշ Սարի հետ խնդիր չկա, բայց եւ որից չէ։ Հնարավոր է ստորագրվել է արդեն նրա դիմումը, թե հնարավոր է մանդատը վերցնի Պաուսիկոյան։ Չեմ կարծում, չգիտեմ։ Կտեսնենք, ամենայնպես Էդգար Արաքելյանը հիմա մեր բացակ դեր չի անցամ է։ Պաուսիկոյան նաև նշում էր, որ վարչապետը հանդիպել է ժողովի կառույցների ներկայացուցիչների հետ, արդյոք այդ մասին հնարավոր է։ Այդ մասին վարչապետի հոսնակի։ Ես չգիտեմ ինքը մետա հարցը։ Քննարկում առհասարակ չի եղել։ Չէ, ես ասեմ, նորից կրկնում եմ, բացառապես Ամուր Սարն է քննարկվում, ոչ մի ուրիշ բան։ Վարչապետը երեք ասացրել կուսակցության ներկայացուցիչների հետ հանդիպեց Պաուսիկոյան, արդյոք քննարկել է, թե ինչ են, ինչ հարցեր են այնտեղ, ինչի հարցեր են այնտեղ անդրադարձել, հատկապես ինչի համար է հարգելիս եկեք ատարանջատենք, հա, խմբակցությունը ինձ որպես փոխանցա ներկայացիչ վարչապետին, վարչապետի գերասենյակը եւ վարչապետի խոսնակին եւ վարչապետի հանդիպումները։ Ես այն ամեն ինչ որ դուք ասում եք, ես ձերպես գիտեմ ամուլից։ Չեք հարցրել, արդյոք կրկնում եմ, բոլորին եմ կրկնում։ Ոչ, չէ, ոչ, քննարկվելա միայն Ամուշ Սարը։ Պարզվում է, որ Լիլիթ Մագրուցի ինչ էր նախանձ ասել, որ Ռոբերտ Քոչանի գործին է հնարավոր է անդրադառնալ, ասել է, դա ոչ մեկ ոչ բառով անհանգստացած։ Մենք անհանգստացած ենք միայն ճիշտ աշխատանքով, մեր գործով եւ ներողություն եմ խնդրում, որևիցե դուրս գալով խմբակցության կնարկումի ֆորմատից կարող ասել, որ որևիցե անհանգստանալու բան, անձամբ ես կամ իմ գործընկերներ չեմ նկատել այդ հարցի շուրջ։ Իրավական պրոցեսը տեղի ունենում եւ վստահ եմ, այդ իրավական պրոցեսը ստանալու է ժամանակական խաղը։